Ինչ նշանակություն պետք է տալ ԱՄՆ փոխպետքարտուղարի տարածաշրջան այցին։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Իմ գնահատմամբ դա երկու հարթություն ունի։ Առաջինը Հայաստան-Միացյալ Նահանգներ երկկողմ հարաբերությունների մակարդակում, մյուսը երևի թե TRIP նախագծի իրականացման հետ կապված, որտեղ կարծես թե նաև տեղեկատվություն տարածվեց առայն, որ արդեն կոնկրետ պաշտոնյաներ են նաև նշանակված երկու կողմից, որոնք պետք է առաջ տանեն բանակցությունները TRIP նախագծի առանձին դետալային քննարկումների մասով, եթե այս բան եղած հրապարակային տեղեկատվության այդ մակարդակում նման վերլուծություն կարելի անել։ Ես կարծում որ սա այս այցը շատ ավելի վաղ պետք է լիներ, նման քննարկումներ կան, ես էլ նման տեղեկատվություններ, պարզապես Միացյալ Նահանգներում այդ շատդաունի պատճառով կամ ընդամենը օրեր առաջ կրկին պետական համակարգը սկսել աշխատել, այցը հետաձգվում էր, բայց սպասված էր, պես արդեն նշեցի, որտեղ հայկական կողմից նկատում է շահագրգռվածություն գործընթացն արագացնելու հետ կապված։ Դե հայ-ամերիկյան աշխատանքային խմբեր կստեղծվեն, դա հայտարարվեց պետքարտուղարի տեղակալի Երևան այցի ժամանակ։ Իսկ Ադրբեջան Միացյալ Նահանգներ աշխատանքային խմբեր տեսեք, աշխատանքային խմբեր կան, որովհետև եթե հիշում եք օգոստոսի 8-ին նաև Ադրբեջանի հետ կապված մի քանի ուղղություններում ձեռք են բերել համագործակցության փաստաթղթեր։ Ինչպես եթե ոչ միայն TRIP-ին վերաբերող տրանսպորտային հաղորդակցության հետ կապված ուրեմն ոլորտում եւս երկու ոլորտներում հիմա չեմ մտաբերի, բայց երեք ոլորտներում հիմնականում համագործակցության մասով ձեռք են բերվել եւ ստորագրվել են նաեւ ուրեմն համագործակցության հուշագրեր։ Ես Հայաստան-Միացյալ Նահանգների այդ ոլորտները կարող եմ նշել, դա արհեստական բանականության ոլորտներ, ատոմային էներգիայի ոլորտում համագործակցությունը եւ այդ սահմանային անվտանգության հետ կապված ուրեմն ոլորտները։ Նմանատիպ ոլորտներ կարծում որ հնարավոր է Միացյալ Նահանգներ, Ադրբեջան այդ երկում օրակարգում։ Կարծում եմ այս ուղղություններով կլինի։ Իհարկե կարևոր տարածման մասով հաստատ կար պայմանավորվածություն, ենթադրում որ այնտեղ եւս կլինի ինչ որ խումբ աշխատանքային, ինչու որտեղ այնուամենայնիվ այս ճանապարհը բավականաչափ սերտ առնչություն ունի Ադրբեջանը, չմոռանանք որ ուրեմն դրա շուրջ պայմանավորվածություն ձեռք է բերվել 2000-ի զարգացում 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետի եւ հիմնական շահառուներից մեկը լինել է Ադրբեջանը, ուրեմն Ադրբեջանի տարածքի եւ Նախիջևանի միջև կապի ապահովման տեսանկյունից։ Ադրբեջանը հայտարարում է, որ իհարկե նրանք օգտվում են Զանգեզուրի միջանցք տերմինից, որ մեր հատվածում մինչև տարեվերջ կավարտվի Զանգեզուրի միջանցքի կառուցումը։ Հիմա պետք է սպասեն մինչև TRIP-ը շահագործման հանձնվի Հայաստանում։ Դե բայլեշ պետք է անեն, այլ տարբերակ չկա, այսինքն մինչև տարեվերջ, եթե չեմ սխալվում, ավտոմայրուղին է պատրաստ լինելու, բայց երկաթգծի կառուցման համար խոսում մինչև 2026 թվականի ավարտը։ Հայկական կողմից տարբեր գնահատականներ կան, որ TRIP-ի, որում TRIP-ը բազմաշերտ նախագիծ է, երկաթգծի եւ ավտոճանապարհի կառուցումը կարող է մի փոքր ավելի ուրեմն տևական լինել, ժամանակատար լինել, բայց օրինակ էներգագծերի մասով կամ խողովակաշարի անցկացման մասով գուցե process-ն ավելի արագ հնարավոր լինի իրականացնել, բայց պետք է հասկանալ, որ հատկապես Ադրբեջանի համար առանցքային է ուրեմն տրանսպորտային կապի նախագծերը։ Իրենք նշում են 2026 թվականին մեծ հաշվով պատրաստել են Ադրբեջանի տարածքում, բայց ինչու, որտեղ նրանք գոնե այս նախագծերի շուրջ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի նախագծի շուրջ աշխատանքները սկսել են 2020 թվականի պատերազմից անմիջապես հետո, այսինքն մոտավորապես 5 տարի եւ մի քիչ էլ ավել աշխատում են եւ աշխատելու են դեռևս մինչեւ 2020։
Ինչն է այստեղ ուշագրավ նաև Վաշինգտոնը Վրաստանի հետ է քննարկում Վրաստանի մասնակցությունը TRIP-ի։ Դե որովհետև շատ պարզ է TRIP այդ կոնցեպտը Միացյալ Նահանգների համար չնայած այս բանի առնչվում է ուղիղ Հայաստանի տարածքին եւ նաեւ Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին, բայց իմ գնահատմամբ ինքը շատ ավելի մասշտաբային նախագիծ է։ Եվ օրինակ ես ունեմ տեղեկատվություն, որ փորձել են ներգրավել նաեւ կենտրոնասիական երկրների այս նախագծի մեջ, այսինքն որը դառնալու էր այս տարածաշրջան ակտիվացել է այդ ուղղությամբ։ Այո, այսինքն Միացյալ Նահանգների սա ընդհանուր կոնցեպտն է Հարավային Կովկասում եւ Կենտրոնական Ասիայում կոմունիկացիոն տարաբնույթ նախագծերի իրականացման։ Ես որոշակի նմանություն եմ տեսնում, այսինքն մոտեցումների նմանություն եմ տեսնում Աբրահամյան համաձայնագրի, թե ինքը իր սկզբանը Իսրայելի եւ մի քանի արաբական երկրների միջև ուրեմն խաղաղության հաստատման եւ հարաբերությունների կարգավորման փաստաթուղթը հիմա ավելի ինլայնվել է շրջանակ, անգամ Ղազախստանն է դրան միացել, հիմա նույն տրամաբանությունը, այսինքն կրկնում մոտեցման տրամաբանությունն էլ կարծում եմ TRIP-ի մասով է, ինքը ավելի մեծ Հարավային Կովկաս եւ Կենտրոնական Ասիա տարանցման նախագծերի վերաբերյալ գոնե գաղափար կա դրանում դրած։ Ռուսաստանը հարմարվում է այս process-ին, թե ի վերջո կունենա իր օրակարգը։ Ռուսաստանի արձագանքն այս բանի իրավիճակային է, որովհետև կարծում եմ իրենք էլ մեծ հաշվով չեն հասկանում կամ չեն պատկերացնում, թե ինչպես այս process-ն ընթանալու, բայց ըստ իրավիճակի որոշակի արտահայտություններ, որ չեն էլ հավատում։ Այո, չեն հավատում, բայց ըստ իրավիճակի, ըստ Ադրբեջան-Հայաստան հարաբերություններում արձանագրվող միտումների, գործընթացների փորձում են որոշակի ներգրավվածություն ապահովել։ Օրինակ, նույն այդ Ադրբեջանի կողմից դեպի Հայաստան տարածման արգելքը հանելու այդ որոշումից հետո փաստացի հայտարարած, որ առաջին օգտվողը կամ առաջին կիրառողը այդ գծի Ղազախստանն է, բայց փաստացի Ռուսաստանից ուղեբեռը շատ ավելի արագ եկավ եւ հասավ Հայաստանի Հանրապետություն։ Մենք տեսնում ենք բարբերաբար արտգործնախարարության կողմից հայտարարություններ, որ իրենք եւս պատրաստ են նպաստելու երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորմանը, հիշեցնում են իրենց հարթակները, փաստաթղթերը եւ այլն։ Այսինքն Ռուսաստանը փորձում է այնուամենայնիվ այսպես ձեռքը տարածաշրջանային գործընթացների զարկերակին պահել, ինքը նախաձեռնողականություն չդրսևորել, բայց որոշակի process-ների համատեքստում ունենալ ներգրավվածություն, ես այսպես եմ գնահատում։ Երեք բարբերաբար հիշեցնել է նաև այդ կոնտեքստում։ Այդ կոնտեքստում է, որովհետև նաև շատ լավ հասկանում եմ, որ այս բանին ավելի, այսինքն ինքնուրույն ինչ-որ բան նախաձեռնելու իրենք հնարավորություն չունեն, էներգիա չունեն եւ ավելին տարածաշրջանում ռուսական կողմից նման նախաձեռնությունների որևէ մեկը չի սպասում։ Իսկ 3+3-ը այն ձևաչափն է, որը մի քանի տարի արդեն իսկ օրակարգում կա եւ նրանք ակնկալում են, որ այս ձևաչափի առաջվան մասով գոնե կան շահակիցներ, առնվազն Թուրքիան եւ Իրանը եւ սա է պատճառը, որ այդ օրակարգի մասին բարբերաբար հիշեցնում են, չնայած տեսնում են, որ հետաքրքրություն մեծ հաշվով այդ ձևաչափի հետ կապված բուն տարածաշրջանի ներսում Հարավային Կովկասում չկա։